Հայկական երկրորդ հեռուստաալիքը զրկվել է հեռարձակվելու իրավունքից քաղաքական դրդապատճառներով, պնդում է հեռուստաընկերության փոխտնօրենը։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ աննախադեպ երևույթ է, որ հանրապետական ծածկույթ ունեցող հեռուստաալիքը, մասնավոր ազատ անաչառ հեռուստաալիքը եթերազրկվում է։ Սուլթանյանն ապատեղեկատվություն է համարում խոսակցությունները, թե հեռուստաընկերությանը լիցենզիա պետք չէր, իսկ մրցույթին մասնակցության հայտ ներկայացնելը ձևական է եղել։ Կարծում են 20 տարի հանրապետական եթերում լինելուց հետո զարմանալի կլիներ մայրաքաղաքային կապուղը մրցույթին մասնակցելը։ Համարել ենք, որ էթիկայի տեսանկյունից ճիշտ չի։ Մենք միտեղ մասնակցենք, որը երբեք չենք մասնակցել, տրանով իսկ նվազեցնելով մեր մյուս գործընկերների ինչ-որ չափով շանսերը։ Լևոն Սուլթանյանը նկատում է, ազատ մամուլը քաղաքական իշխանության համար վտանգավոր է։ Հեռուստատեսությունը, որը ազատ է, որի վրա ազդեցություն չես կարողանում ունենալ, ինքը վտանգ է ներկայացնում։ Չի լինում իր հետ պայմանավորվել, չի լինում իրան ճնշել։ Էպիկենտրոնի դիտարկմանը, թե արդյոք այս հայտարարությամբ Սուլթանյանը կասկածի տակ չի առնում լիցենզիա ստացած մյուս հեռուստաընկերությունների անաչառությունն, ասաց. Մենք բոլոր մեր գործընկերների նկատմամբ շատ հարգալից ենք վերաբերում։ Դիտարկմանը, թե մայրաքաղաքային մեկ կապուղի ազատ է մնացել, հնարավոր է հայկական երկրորդ ալիքը հայտ ներկայացնի, դրա համար փոխտնօրենն ասաց, այդ հարցը չեն քննարկել։ Իրենց գերխնդիրն ու օրակարգը հանրապետական եթերացանց վերադառնալն է։ Դատարան են դիմել, պայքարի բոլոր տարբերակներն ըստ անհրաժեշտության կօգտագործեն։ Այդ քայլերից էր դեսպանատներին ու ԵՄ-ին նամակներ փոխանցելը։ Ձեր ուշադրությունը չի գրավում այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունում փակվել է, եթերազրկվել է հանրապետական սփռում ունեցող, ավելի քան 20 տարվա պատմություն ունեցող լրատվամիջոց։ Արդեն 1 ամիս եթերից դուրս մնացած հեռուստաալիքը աշխատակիցների ֆինանսական ու բովանդակային մասով կրճատումներ ու փոփոխություններ չի արել, ավելին շուտով նոր հաղորդումներ են ունենալու։ Սա եւս պայքարի ճանապարհներից մեկն է։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։